դու անտակտ աննորմալ անձնավորություն ես, այդքան, այդքան ես կարող ասեմ։ Ասացիր։ Ասացիր։ Վերջացրիր։ Վերջացրեցի։ Դե հիմա լսի ես ինչ եմ ասում։ Դուք ես այլո մեջ տեսել ես բաբշա։ Կամ մտածում եմ էդի ворца համոզել չգիտի, կամ էլ էկ հա հետևն ես լավ էլ խաղացնում ա։ Արա մարդ էս իրավիճակում հայտնում ա երկու դեպքում։ Երբ որ ինքը սիրահարված ա, առաջինը, երկրորդը երբ որ ինքը սիրահարված ա։ Ես ոնց որ սիրո հոտ եմ առնում։ Չկա դենց բան։ Բառան սիրելու եք այն օրը ձեններ այդ քսը գլուխներ այդ Այալա Պապի ջան, իմ շունը շատ ավանդապաշ շուն ա, միչև ամուսնանալը ոչ մի բան։ Այդ քիչ կամաց ոնց չոբան հերդ տալնես։ Է պապային բաճաս ես է։ Դե ինչ ասեմ, մեր արջուկի բարի ժամանց։ Դե գնա։ Նատաշ La Casa de Papa Երկու, 5-7 օրը, Armenia TV-ի եթերում։